hangis tovek meşke dütsen de, vor bizi martik karogana nesur batırıcam, vera dasnel meşkelinerin. Yete duk vicagi çek hangis tov nelu meşke dütsen de, ure menk tanov nero, gelineri yerekanero, kahavak ben kakan parlamyan kısam vez. Այն որովհետեւ կարողանանք այնտեղից քշելու ձեզ մեր այսօրվա մատիկ վերադարձնել մեր գերիների։ Ուրեմն ես ինքս կոչ եմ անում, ես ընդհանրապես պատերազմական շրջանում ոչ մեկին խնդրանքով չեմ դիմում, այդ ինձ են խնդրանքով դիմում, կոչ եմ անում բոլորին, հրապարակում կանգնած են թափուկներին, անեն վերարածքները Բաղրամյանում հավաքվածներին, անեն մեր բարի քայլերը, ոնց որ մենք ենք անում։ Անստեն զինվորների տներով, անհայտ կորածների տներով, որից մեկը մեր մայրիկն է, զոհվանը, կորած, անհայտ կորածի ծնողանա, մենք Իրաստանն ենք, ու շրջեն մեր զինվորների ընտանիքներով ու հասկանան զինվորի ընտանիքի ձեր լեզվով ասեմ, որպեսզի պարզ լինի ձեր համար, որտեղ դուք անգրագիտության մարմնավորումներ եք, դժվար գրագետ ձևով հասկանալ։ Զինվորի ծնողի բերանի գոլը, որպեսի ներկա գործող իշխանությանը այդ համակարգ այդ պրոցեսը կատված արանելու փոխարեն, եթե լավ բանի ընդունակ չեք, քաշվեք մի կողմ ու թողեք աշխատի ներկայիս գործող իշխանությունը դեպի մեր անհայտ կորած երեխեքի ուղղությամբ։ Ես կան։ Ես համամի դեպ ձեզ հետ, Ռուստամ ջան, որ եթե իրանք լավություն անել չեն կարող, գոնե վարություններ չանեն, թողնեն ներկայիս գործող իշխանությունը աշխատի վերադարձնելու մեր գերիներին։ Համարում եմ մեր երկրի դավաճաններ, ոնց կասեր Վազգեն Սարգսյանը, այդ նյութը իմ մեջում կա, խնդրում եմ նայեք ու տարածեք, եթե բանակը երբևէ քիթը կոխում է երկրի քաղաքական կյանքի մեջ, ուրեմ կազմակերպիչները որպես դավաճան պետք է դատվեն, ու այդ դավաճանի կնիքը դրանց վրա պետք է մնա, դրանց երեխեքի, թոռների, ծորների։ Ես զարմանում եմ, դուք ինչով եք մտածում։ Ռոբերտ Քոչարյանը կարծիք է հայտնում, որ արդեն այս գործընթացը համարյա թե հաղթել է, մի քիչ համբերություն ա պետք։ Քոչարյան Ռոբերտ, բա մարտի 1-ի գործընթացից ինչ կա, հաղթել էիք թե չէ։ Հոկտեմբերի 27-ը ո՞նց եղավ։ Հաղթիք հոկտեմբերի 27-ը։ Բայ այդ ժամանակ քիչ էիք բանակին հանում ձեր դեմ։ Բանակը քիչ էր հելնում։ Օնիկ, ուր էիր դու այդ ժամանակ, որ քո սպարապետին սպանում էին, ինչի՞ չէ հելակ Բայրանց դեմ։ Ապրիլյան պատերազմը, որ եղավ Խաչատուրով, դու ասում ա բիլիարդ էիր խաղում, մեկն էլ չգիտեմ որտեղ էիր, գնացի չէր կարում էիր գար, կղզիներ, նախարարներ, ով էր, ծնունդ էր գնացել նշել, պատրոն Դավիթներ, չգիտեմ ինչներ, պատրոն Դավիթի շեֆներ, բայ այս ժամանակ քիչ էիք անում ես 5 կորպուսի հրամանատարներով, ուր էիք, որտեղ էիք հետև տալի։ Հանգիստ թողեք, արա մեր երկիր, այ անաստվածներ, այդ 7-ա, 5000-ա, անհայտ կորածա, զոհվածներա, այդ բոլորի մեղքը
ձեր վզովա, ձեր երեխեքը դրա համար պատասխան են տալու։ Էս ի՞նչ եք ուզում մեր երկրի գլխին անեք, այ անաստվածներ։ Գոնե գիտեք, որ ձեր տներն եք մտնելու։ Դուք պատկերացնում եք, որ գալու են ձեր տներ հերթով, ձեր ու ձեր երեխեքի հետևից։ Չնայած դուք երեխա ու ծնող ուրացող մարդիկ եք, դուք ձեր գլուխը կպրծցնեք առաջ, դուք թքած կունենաք ձեր երեխեքի ու ծնողների վրա։ Մեծ մասի ծնողները ծերանոցներում էին փդած, մինչև են եթերս մի քանի հոգի հանել այրա ծնողների։ Չէ, պետք չէ։ Եթե կարիքը կա, եթե նախագահ Արմեն Սարգսյանը վարչապետի մակագրած այդ բանը, ինչ էր դրան, ազատ արձակելու հրամանը չի ստորագրում, ուրեմն մենք, ես որպես 5000 մարդու ներկայացուցիչ, այս պահին պաշտոնապես ասում եմ, որպես հասարակական կազմակերպության ղեկավար, ուժ եւ իրավունք հասարակական կազմակերպության, որպես 5000 մարդու ներկայացուցիչ, ես խնդրում եմ կոմենտարիաներում նշեք, դուք համաձայն եք իմ через 600 метров поверните налево. Ես խնդրում եմ նշեք հարգելի հետևորդներ, որովհետեւ ես ձեր անունից եմ նայել ելույթ ունենում։ Ես պահանջում եմ երկրի նախագահի հրաժարականը, մենք մերժում ենք Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին, քանի որ նա չմակագրելով մեր վարչապետի տված հրամանը սկսում է ուրեմն միանալ դավաճանը։ Поверните налево. Այն կողմով ոնց է։ Միանում է դավաճաններին ու երկրի սրանք սկսում են մեր երկրի համար վտանգավոր լինել, ուստի մենք պետք է պահանջենք սրանց հրաժարականը։ Через 200 մետրով плавный поворот направо. Ինչքան շուտ, այնքան լավ։ Հարգելի ժողովուրդ, Արմեն Սարգսյանը առաջի անգամ չի որանում այս ստորությունը, Մոսկվայում էլ հավաքել են 2-3 իրա նման 255 կիլանոցների ու բամբասում էր Հայաստանի Հանրապետության վարչապետից կնգա նման։ Մի հոգի կար ընդ այդ համարդ, որ թռավ դեմքին։ Նենց որ առաջի անգամ չի սպասում էին, գիտեին, որ սենց է լինելու։ Ուստի ժողովուրդ ջան, ես ձեր անունից плавный поворот направо. Սփյուռքի իմ ընկերների անունից, մեր ասոցիացիայի անունից պահանջում եմ Արմեն Սարգսյանի հրաժարականը եւ կխնդրեմ ֆլեշ մոբի տեսքով բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն շատ հետևորդներ, միանան իմ կոչին եւ բոլորս պահանջենք Արմեն Սարգսյանի հրաժարականը։ Մեզ պետք չի քո նման դավաճան նախագահ Հայաստանում։ Մենք առանց այդ ներքին դավաճաններ շատ ունենք, այսքան ժողովուրդ։